Երբ ես հարցրեցի, հարցրի կամ, թե քանի դեպք է արձանագրել, միայն նրա համար, որ մեր հասարակությունը ավելի լավ հասկանա, թե մեր երկրում իրականում ինչ է կատարվում. Հայտնի արտահայտություն կա, որ բոլորս հաճախ օգտագործում ենք, մենք ինչ գործ ունենք, մտնենք նրանց մատի ու մատանու արանքը, բայց պարզվում է, որ ունենք համատարած բռնություն, որը անդադար աճում է։ Մի տվյալ ասեմ, որ կարող է մենք կարդում անցնում ենք ու այդպես էլ հետո ուշադրություն չենք դարձնում։ 2022 թվականի առաջին 7 ամիսներին Հայաստանում ընտանիքում ամուսնու կողմից սպանվել է 7 կին։ 2022 թվականի առաջին 7 ամիսների ընթացքում 4808 կին դիմել է օգնության, որոնցից ուղիղ կեսը ենթարկվել է բռնության։ Առավել տարածված է ծեծը և բռնությունը 3 մարզերում, Երևանը չհաշված, Շիրակ, Կոտայք և Արմավիր։ Այս է պատկերը մեր իրականության ու ցավոք սրտի, երբ որ առանձին զրույցներ ենք ունենում ոստիկանների հետ կամ իրավապահ համակարգի ներկայացուցիչների հետ, ցավով նշում եմ, որ այս տենդենսը գնալով ավելանում է, եւ այն օրերին, երբ որ մենք գնում ենք ոստիկանության բաժանմունքներ բերման ենթարկված մեր ընկերներին այդ 3 ժամից հետո դուրս բերելու համար կամ տեսնելու, որ ինչ է կատարում, այդ ընթացքում մենք զրուցում էինք ոստիկանության աշխատողների հետ, որտեղ դեպքեր էին լինում, և նրանք շեշտում էին, որ ցավոք սրտի այդ ընտանեկան բռնության, միջ հարևանային բռնության դեպքերի 90%-ը կապված է թմրամոլության ու թմրամիջոցների հետ։ Այս պատկերը, դրա համար ես կարծում եմ, մենք պետք է առաջին հերթին այդ արմատները խլենք, թե չէ բութ գործի կդնենք, ասենք դե դուք իրարից հեռու եղեք, մենք էլ մեր գործերով, դա ինքը հանրության հետագա զարգացման համար օգուտ չի բերի շատ, բայց դե անհրաժեշտություն է։ Ընդհանրապես ես հիմա այս ավարտում եմ, կոչ եմ անում, որ անկախ նրանից ինչ հարաբերություններ կամ ինչ կարծիք ունենք այս կամ այն քաղաքական գործի վերաբերյալ, բայց վերցնել եւ Հայաստանի Հանրապետության ստեղծման արմատներում կանգնած մարդուն, Հայաստանի համար մեծ ներդրում ունեցած մարդուն ասել գլուխը պատին է տալի, էս է, էն է, դա էս խորհրդարանին պատիվ չի բերում, և առաջին հերթին մեր վարկն է գցում։ Շնորհակալություն։